Եկեք նայենք այս կայքի կողմից մեզ տրվող սիմուլյացիային, ինչ է այն անում։ Այստեղ մենք նախ սահմանում ենք մեր համախմբությունը, հետո վերցնում ենք պատահական ընտրույթներ և մի քանի բանաձևով կատարում վարիացիայի հաշվում ըստ այդ ընտրույթի, և դա մեզ ցույց է տալիս գրաֆիկի վրա։ Ամեն ինչ ավելի պարզ կլինի, երբ մենք արդեն սկսենք սիմուլյացիան։ Հիմա այստեղ դուք տեսնում եք ահա այս ուղանկյունը։ Սեղմելով նրա վրա, ես կարող եմ կարծես թե հավաքել իմ տվյալները և ստանալ համախմբությունը։ Ահա, ես այստեղ պատահականորեն կսեղմեմ և կհավաքեմ տվյալները։ Եվ միանգամից այստեղ երևում է մեր միջինը և առաջանում է նաև միջին քառակուսային շեղումը։ Հիմա այս ամենը անելուց հետո մենք կարող ենք կազմել մեր ընտրույթները։ Ահա, եկեք մի քիչ էլ հավաքեմ, մինչև 300, ահա, շատ լավ։ Եկեք մի քիչ փոխենք միջինը, ահա, շատ լավ։ Հիմա այս ամենը անելուց հետո մենք կարող ենք կազմել մեր ընտրույթները։ Դրանք պարզ են, ընտրվելու են պատահական։ Այստեղ մենք որոշում ենք, թե ինչ չափի ընտրույթներ ունենանք և ինչ չափի ընտրույթներ պետք է գեներացնենք, եկեք մի քիչ փոքրացնենք, ասենք ենթադրենք 7-ը, շատ լավ է։ Կարելի է ասել, ամեն անգամ, երբ սեղմենք գեներացնել ընտրույթ, ահա այս կանաչ կոճակը, այն վերցնելու է այդ ընտրույթը, հաշվելու է դրա միջինը, հետո վարիացիան։ Ահա, այստեղ գրված է, թե ինչ բանաձևով է այն հաշվում։ Եվ հայտարում այստեղ մենք նկատում ենք այս ատառը։ Ինչ է այն իրենից ներկայացնում։ Այն փոփոխական է, որը փոխվելու է այստեղ գրաֆիկում մինուս 3-ից 1-ը։ Եվ ցանկալի հասկանալ, թե մեծ փորձերի դեպքում ինչ թվի կձգտի մեր ան։ Լավ, եկեք հիմա սկսենք գեներացնել և տեսնենք, թե ինչ ենք ստանում։ Ուրեմն մի անգամ գեներացնելուց հետո մենք այս արդյունքն ենք ստանում, ինչ ենք ընդհանրապես մենք այստեղ տեսնում։ Ուրեմն մենք այստեղ տեսնում ենք, թե որ արժեքների դեպքում մենք կունենանք այի գերգնահատում, կանաչ ընդհանրը մի փորձն է, իսկ կարմիրը կարծե միջինացրածն է։ Եվ եթե մենք շարունակենք այս փորձը կրկնել, մենք կտեսնենք, որ կարմիրը, այսինքն մեր միջինը, ահա, մի քիչ է կշարունակենք և իձգտենք 1000-ին, ուրեմն, ահա, ուրեմն, մենք մոտավորապես կատարեցինք 882 անգամ փորձ, և արդյունքում մենք տեսնում ենք, որ կարելի ասել, մեր միջինացված, կարելի ասել, այի արժեքը ձգտում է 1.022, այսինքն բավականին մոտիկ է մինուս 1-ին, կներեք, և ինչ է դա նշանակում, այսինքն այի լավագույն արժեքը մեզ համար մինուս 1-ն է, և պարզ է, որ եթե մենք ինչ գնում ենք ձախ, այսինքն դեպի մինուս 2-ը, մենք այստեղ բավականին մեծ գերգնահատում ենք ունենում, եթե գնում ենք դեպի 1-ը, մենք ունենում ենք կամ դեպի 0-ն, ունենում ենք թերագնահատում։ Այսինքն, ինչ եզրակացության են գալիս։ Մենք տեսնում ենք, որ լավագույն գնահատականը տալիս է, երբ ան հավասարը մինուս 1-ի։ Եվ սա լավ միջոց է հասկանալ, թե ինչու ենք մենք բաժանում n-1-ի վրա կողմնակալությունից ազատվելու համար։